Մարտունքը ձևավորվել է 3-րդ հանրապետության համար ամենածանր շրջանում, երբ հայազգը ստացավ իր պատմության հերթական ծանր ապտակը։ Շատերը մեկ օրում սթափվեցին ու հասկացան, որ պետք է անցնել գործի։ Նման տրամաբանությամբ շատ մարդիկ միացան նաև Մարտունքին, որն ունի 100-ից ավելի գրանցած անդամներ և ձգտում է ստեղծել իր մեծ համայնքը, իր ծրագրերն արդյունավետ իրականացնելու համար։ Այս համախմբվածությունը բերել է բոլորովին նոր հայի տեսակի ձևավորմանը, ով չի խուսափում խնդիրներից և չի ակնկալում, որ ուրիշները կլուծեն դրանք։ Իր ժամանակն ու գիտելիքները նվիրում է երազանքների պետության կառուցմանը։ Իսկ ինչպիսին է մեր երազանքի Հայաստանը, այն միջազգային հարաբերությունների սուբյեկտ է, ապահով երկիր, որտեղ արդարությունը բոլորի համար է։ Մեր երազանքի Հայաստանում ամեն մանրուկ մտածված է քաղաքացիների հարմարավետության համար, իսկ հիմքում գիտությունն է։ Այդ Հայաստանում արդարությունն ու գիտելիքը բարձրագույն արժեք են, մշտական զարգացումն ապրելակերպ, իսկ մարդիկ բարգավաճում ու հպարտանում են միմյանց հաջողություններով։